Սինջար Եզդիների ազգային միավորում հասարակական կազմակերպությունն այսօր կազմակերպել էր ցուցահանդես, որտեղ ներկայացված էր Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման կողմից 2014 թվականի օգոստոսի 3-ից Եզդի ժողովրդի հանդեպ իրականացվող ցեղասպանությունը։ Երեկ Իրաքից իր ընտանիքով Հայաստան տեղափոխված Ֆադլ Բշարն ասում է, որ Շանգալն ազատագրվելու դեպքում էլ չեն վերադառնա այնտեղ։ Փախուստի ճանապարհին հորեղբորս եւ նրա երկու աղջիկներին սպանել են Հայաստանում, մեզ ապահով են գսկում։ Այստեղ պարապ չենք ուզում մնալ, կանենք ցանկացած աշխատանք ընտանիքի սոգնելու համար։